3 սեպտեմբերի 21-ին տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության հանրաքվեն, որտեղ դրված էր հետևյալ հարցը. Համաձայն եք դուք, որ Հայաստանը լինի անկախ ժողովրդավարական պետություն ԽՍՀՄ կազմից դուրս։ 99.5% այո, 95% մասնակցության պարագայում։ Ահա այսպես պատասխանեց ընտրության իրավունք ունեցող հայաստանցիների բացարձակ մեծամասնությունը անկախության հանրաքվեին դրված հարցին։ 2 օր անց, սեպտեմբերի 23-ին, հանրաքվեի արդյունքների հիման վրա Երագույն խորհուրդը Հայաստանը հռչակեց անկախ պետություն, իսկ դրանից ուղիղ 13 ամիս առաջ, 1990 թվականի օգոստոսի 23-ին, Հայաստանի Գերագույն խորհուրդն առաջին նստաշրջանում ընդունել էր անկախության մասին հռչակագիրը։ Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդը հռչակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։ 23-րդ դարում Հայաստանը 2 անգամ հրճակեց իր անկախությունը, արդյունքում Հայաստանն այսօր ունի անկախության 2 տոն, սեպտեմբերի 21 և մայիսի 28, սակայն միանգամայն տարբեր էին ժամանակներն ու հանգամանքները, երբ հրճակվեցին Հայաստանի առաջին և ներկայիս հանրապետությունները։ Ի տարբերություն 1918-ի, 1991-ին հիմնական սպառնալիքը գալիս էր ոչ թե Թուրքիայից, այլ Ադրբեջանից։ Ամբողջ երիտասարդության հետ միասին մենք եկել ենք Կռվի դաշտ, եկել ենք մեր հողը, մեր սուրբ հողը պաշտպանել։ 1991 թվականի հոկտեմբերի 16-ին Հայաստանում առաջին անգամ անցկացվեցին նախագահի համաժողովրդական ընտրություններ։ Հայաստանի առաջին նախագահ ընտրվեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ 1991 թվականի դեկտեմբերի 8-ին Ռուսաստանի, Ուկրաինայի և Բելարուսի ղեկավարները ստորագրեցին համաձայնագիր ԽՍՀՄ-ի գոյությունը դադարեցնելու մասին։ Միաժամանակ հայտարարվեց միջազգային գործակցության նոր սուբյեկտի անկախ պետությունների համագործակցության կազմավորման մասին։ Հայաստանի Հանրապետությունը ողջունեց ԱՊՀ-ի ստեղծումը, հայտնելով այդ կառույցին միանալու իր պատրաստակամությունը։ 1991 թվականի դեկտեմբերի 21-ին Ղազախստանի մայրաքաղաք Ալմաթայում 11 ինքնիշխան պետություններ ստորագրեցին համաձայնագիր ԱՊՀ ստեղծման մասին։ ԽՍՀՄ վերջնական փլուզումը տեղի ունեցավ 1991 թվականի դեկտեմբերի 26-ին ԽՍՀՄ Գերագույն խորհրդի Հանրապետությունների խորհրդի կողմից ընդունված որոշման համաձայն։ Հայաստանը լիակատար անկախություն ձեռք բերեց հենց այդ օրը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը նշում է անկախության հռչակման 28-ամյակը։